Ամենահավատարիմ տղամարդիկ աշխարհում բնակվում են Ֆինլանդիայում, Շվեդիայում եւ Նորվեգիայում։ Սպասում էիք, որ կասեմ Հայաստանում։ Ոչ իհարկե։ Տարբեր երկրներում հավատարմության ցուցանիշները տարբեր են, քանի որ յուրաքանչյուր հասարակություն ունի իր առանձնահատկությունները։ Այսպիսով, երրորդ տեղը զբաղեցնում է Ֆինլանդիան։ Ֆին տղամարդիկ ամուսնությանն ու հարաբերություններին վերաբերվում են մեծ պատասխանատվությամբ եւ այդ իսկ պատճառով նրանք հավատարիմ ամուսիններ են լինում։ Անհավատարմության ցուցանիշը Ֆինլանդիայում կազմում է 36%։ Շվեդիան երկրորդ տեղում է։ Խիստ ու սառը շվեդները համարվում են ամենանվիրված տղամարդիկ։ Նրանք խորը կապված են իրենց ընտանիքներին, ընկերներին եւ նույնիսկ տնային կենդանիներին։ Իսկ ամենահավատարիմ տղամարդիկ նորվեգացիներն են։ Նորվեգիայում տղամարդիկ ոչ միայն զբաղվում են երեխաների խնամքով եւ պատրաստում սնունդ, այլև հավատարիմ են իրենց կանանց։ Ավելին, նույնիսկ այլ կանանց կողմ չեն էլ նայում։ Նրանց համար դա պարզապես ամոթալի քայլ է։ Իսկ հայ տղամարդկանց մասին ինչ կարծիքի եք։ Դուք մտածեք, իսկ մենք կհանդիպենք։